Պետական եկամուտների կոմիտեի մաքսանայնության դեմ պայքարի վարչության Սյունիքի տարածաշրջանային բաժնի Մեղրիի բաժամունքի աշխատակիցները հարավային մաքսատուն վարչության Մեղրիի բաժամունքի աշխատակիցների մասնակցությամբ մաքսային հսկողության են ենթարկել Իրանից Հայաստան ժամանած Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացիներ ԵՖ-ի և ՖՖ-ի ուղեբեռները։ Մեղրիի մաքսային կետբաժնում իրականացված հսկողության արդյունքում ԵՖ-ին պատկանող ճամպրուկի ներսի հատվածից հայտնաբերվել է սև գույնի ինքնակպչուն ժապավենով փաթեթավորված 3 կիլոգրամ ընդհանուր քաշով մետամֆետամին տեսակի թմրանյութին նմանվող պինդ մոխրագույն զանգված։ Մաքսանենգներն այն թաքցրել էին ճամպրուկի ներքևի հատվածում նախապես պատրաստված թաքստոցում։ Փաստի առթիվ ՊԵԿ քնչական վարչությունում հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 267 կետ 1 հոդվածի 2-րդ մասի հատկանիշներով, իսկ Իրանի քաղաքացիներ ՖՖ-ն և ԵՖ-ն կալանավորվել են։ Ծանուցում. Հանցագործության համար մեղադրվողը համարվում է ամեղ, քանի դեռ նրա մեղքն ապացուցված չէ օրենքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ We'll be right back.